Բարի լույս, Քավենդի շամանսարանի հերազոտողները պարզել են, որ գինին տարեցների մոտ կարող է կանխել, շարժվելու և քայլելու բարդությունները։ Գիտնականները դեռ կոնկրետ չգիտեն, թե ինչն է դրան հանգեցնում, բայց ենթադրում են, որ դա գինու մի հատկություն է, որ կանխում է բջիջների մահը։ Ըստ գիտնականների հաշվարկների, 68 կիլո քաշ ունեցող մարդը առնվազն օրական պետք է խմի 100 միլիլիտր գինի, որպեսզի մարմինը ստանա համապատասխան նյութեր։ Շատ եք քրտնում և դա ձեզ անհանգստություն է պատճառում։ Եթե Google-ում փնտրեք ինչպես պայքարել քրտնելու դեմ, կստանաք հարյուրավոր պատասխաններ, ներառյալ տարբեր դեղատոմսեր, ներարկումներ և այլ առաջարկներ, սակայն գիտնականները ձև են գտել վերջնելու ձեր այդ մտահոգությանը։ Մեթոդը կոչվում է Miradry, դա մի սարք է, որը վերացնում է քրտնելու գեղձերը։ Բժիշկներն ասում են, որ արդյունավետ բուժում ստանալու համար պետք է 3 ամիսը գոնե 2 անգամ անցնել այդ պրոցեդուրան։ Այսօր Մեկնարկեց սեպտեմբերի 9-ին Արարատի, Արմավիրի, Շիրակի, Լոռու և Սյունիքի մարզերում կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների նախընտրական քարոզարշավը, որը տևելու է մինչև սեպտեմբերի 7-ը։ Տեխնացուների գրանցումը կատարվել է օգոստոսի 10-ից 15-ը ընկած ժամանակահատվածում։ Սեպտեմբերին թիմ ընտրությունները տեղի են ունենալու 379 համայնքում։ Իսկ Երևանում սպասվում է մինչև 31 աստիճան տաքություն։ Ծանոթացեք եղանակի տեսության ամբողջ Հայաստանում։